Իրավականը մի ուղղություն, մյուս ուղղությունը սոցիալական դիմագիծ ստանալու առումով։ Այսինքն Մայր Հայաստանը անցնող 1.5 տարում, չգիտեմ, փողոցներում տարբեր, ասենք, արտակարգ իրավիճակների ահազանգերից սկսած, մինչև քաղաքային բյուջեի ծախսեր, մսխումներ, վատնումներ, չարաշահումներ, հովանավորչություն, ֆավորիտ ՍՊԸ-ներ, այդ ուղղությամբ էլ ենք գնացել։ Այսինքն շատ բան հանել ենք ջրի երես, որ եթե մենք այնտեղ չլինենք, այդ ամենը ջրի երես դուրս չէր գալու։ Եվ ամենակարևորը, քաղաքական գնահատականը, հիմնվելով եւ իրավական, եւ կառավարչական, ահա այդ վրիպումների, բաց թողումների վրա, այն կոռուպցիայի, հովանավորչության մսխումների վրա, մենք հանրությանը մատուցելով փաստեր տվել ենք քաղաքական գնահատական, եւ մարդիկ, բացի իրենց ամենօրյա կենցաղի, իրենց շարժի այդ դրվագներից, նաև հրապարակային տիրույթում են տեսել, որ ընդհանուր երկրի կառավարմանը տրված ՔՊԻ գնահատականը, որը շատ աղետալի է, կոնկրետ փաստացի Երևանի քաղաքապետարանը ահա այս պատճառներով ունի նման վատ կառավարման արդյունքներ։